Շինարարական թույլտվությունների դատական կարգով վիճարկման դեպքում հայցադիմումը վարչական դատարանի կողմից վարույթ ընդունելու պահից շինարարությունն արգելվում է ըստ վարչական դատավարության օրենսգրքի։ Կառուցապատողը ստիպված է լինում այդ աշխատանքները դադարեցնել մինչև դատարանի կողմից վեճի վերջնական քննությունը։ Նման իրավիճակում հայտնված կառուցապատողները լուրջ խնդիրների առաջ են կանգնում մեծ վնասներ կրում։ Մոտավորապես 5 միլիարդ դոլարի չափ, մոտ 550 միլիոն դոլարի շինարարությունն է կանգնած այսօր։ Դա շատ լուրջ է։ Հնարավորինս խթանել շինարարությունը, սա տնտեսական զարգացման գլխավոր լոկոմոտիվներից մեկն է, հիշեցնում է Երևանի գլխավոր ճարտարապետը։ Սակայն շինարարության բնագավառում ներկայումս ունենք տրամաբանական և անտրամաբանական խոչընդոտներ, և օրենսդրության բացերի և կիրառվող գործիքակազմի տեսքով։ Այսօր 2-3 բնակիչ կարող են միանան, դիմեն դատարան և մի հարելի 40 միլիոնանոց նախագիծ կարող է կանգնի տրամաբանական կամ անտրամաբանական պատճառներով։ Հիմա խնդիրը սա է, մենք ուզում ենք հասնենք նրան, որ գոնե վարույթի ժամանակ, որտեղ դատարաններում ահռելի քանակի գործեր են կուտակված, և նրանք չեն հասցնում, ասենք, հնարավոր չափով արագ այդ ամենը բաց թողնել, հնարավորություն ունենան գոնե վարույթի ժամանակ շինարարությունը շարունակվի։ Բողոքողների մեծ մասը ուղղակի գումար են աշխատում, շանտաժ են անում, ռեկետ են անում կառուցապատողներին, այսինքն կարան գրեն, որ մեր արևը փակվում է։ Կառուցապատողները հարցը բարձրացրել են տարբեր հարթակներում, արդարադատության նախարարության կողմից նախապատրաստված օրենքի նախագիծ կա։ Ուղղակի հարցը հրատապ լուծում է պահանջում։ Նախագիծը նոր բացառություն է սահմանում։ Երրորդ անձանց կողմից ինտերդուկտուրները վիճարկելու բանակայում շինարարական աշխատանքները որպես կանոն օրենքի ուժով չեն կասեցվի։ Եկամտահար կվերադարձնել, թե ոչ, պետական պատկան ատյաններում արդեն կասկածի տակ են առնում ծրագրի արդյունավետությունը։ Կառուցապատողները դեմ են հիփոթեկային վարկերի տոկոսների գծով պետական բյուջեից եկամտային հարկի վերադարձման ծրագրի վերացմանը։ Դա խթանում է և շինարարությանը, և բանկերին, և երիտասարդները, ովքեր այսօր մի քիչ բարձր աշխատավարձ են ստանում, կարող են իրենց առանձին բնակարաններ ձեռք բերել։ Քննարկման մասնակիցները մեկ շենքի օրինակով հաշվարկել են, որ պետական բյուջեն եկամտահարկի վերադարձի ծրագրով ավելին է ստանում, քան տալիս է։ Հասմիկ Կոհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն,